Weil auch schon wieder hat Gülli hätte Wurst nicht. Ich bin sick. Ich bin froh, Mink, aus dem Bayern Arbelik, mir hat sie ein paar Drastel Mink, Tane, Hammer, Marcelli, Jev Gelletzi, Kutesler. Մենք այսօր կպատրաստենք իշխանի ֆիլե, պարշտոն հավկիթով եւ կարտոֆիլի խյուս տրուֆելի ձեթով։ Դե ինչ ներկայացնեմ բաղադրիչները։ Գիտեմ, եթե հավանում եք իմ ուտեստները, իմ աշխատանքը, կխնդրեմ բաժանորդագրվել Instagram-ի իմ էջում կամ Facebook-ում, որպեսզի նոր տեղեկությունները կարողանաք իմանալ իմ լավ, բայց Ինտեր, հարգելի հետևորդներ, միշտ անցնել եմ իր այսօրվա ուտեստի պատրաստման բաղադրիչներին, կխնդրեմ ձեզ, եթե ինչ չեք հետևում Facebook-յան կամ Instagram-յան էջերում, գրանցվեք եւ հետևեք ինձ եւ առաջարկեք ձեր ինձ ցանկացած աղանդերները եւ ուտեստները։ Ես մեծ հաճույքով կպատրաստեմ։ Իսկ հիմա անցնենք այսօրվա ուտեստի բաղադրիչներին։ Բաղադրիչներն են, ուրեմն այստեղ ես օգտագործել եմ կարտոֆիլ, որ արդեն խաշվում է, անհրաժեշտ է կիտրոն, հավկիթ, կարակ, աղսե թղթեր, կարմիր թղթեր, կարմիր գինի, տրուֆելի ձետ, քացախ, ձիթապտղի ձետ, դափնու տերև, համեմ եւ վանաձորի սպիտակ իշխան։ Ինչպես ասացի, արդեն պատրաստում ենք, հիմա ես գինի դնացեմ։ Շակենք իշխանը Այսպեսի Համարում ես պետ Իշխան ընդհանուր բոլոր ձկները մշակել շատ նուր գործ է Կսկսենք խրիկներից Երկու կոմներ կմաքրենք Մեզ ֆիլեն է պետ Եվ սկսում եք արդեն ֆիլը հանելը Հա տեսնում եք ոսկորները պետք է մնա մյուս կողմում, որ հետո մյուս կողմը մշակենք Ինչպես տեսնում եք, ահա, ֆիլեն մշակեցինք մենք, ինչպես նաև փշերը հեռացրեցինք։ Անհրաժեշտ չէ, կհեռացնենք։ Thank you.
հավասար 3 մասի Ինչպես տեսաք, ձուկը մենք մշակեցինք, հա, այսպեսի կտորներ ստացանք, քշերը զգուշացնեմ, որ հեռացված է, դուք է կարող եք ինցետի օգնությամբ քշերը հեռացնել։ Այժմ ապակը կնաքացնենք։ Ավելացնում ենք ձեթը, և ավելում ենք ձուկը, աղը, սև բղպեղով, կիտրոնը և կարակը ընթացքում ենք ավելեցնելու, այսինքն պետք է ծեմբերով կանանենք, այսինքն երբ որ ձուկը մենք տապակենք, դոր ընթացքում կարակը կավելացնենք և լիմոնի դյութը և գինին արդեն։ Ձեթը արդեն դաղվում է, տեղադրում են ձուկը, անպայման ինչ է կաշվի կողմից մոտավոր 6-7 ժոպ է լավ կկարմերի, հետո նոր այն կթեքենք։ Ունենք ստում ատրաստ է։ Ձեզ ժոպ է ժամանակումի։ Պատրաստենք կարտոֆիլի պյուրեն, հարգել երտելովներ, այսպեղ ավելացրեցին կարակը, հիմա ձեթը կավելացնենք, հաղ, ձեթը տրոֆելի ձեթն է, ձեվ պղպել, առայժմ դնենք մի կողմի վերասա, կարող ենք ձուկը տեսնել,
կարակը։ Եվ դափի բերենները։ Խաղում ենք եւս 6-ից 7 րոպե։ Ավելացնում ենք կարտոֆիլը մատուցող ավսեի մեջ։ Ես ճաշակի, կարող ձեր դիզայնով այն ձևավորել, ինչպես կցանկանաք։ Հարգելի հետևորդներ, ավելացնում ենք ձուկը մեր կարտոֆիլի հյուսի վրա։ Ինչպես նաև սոուսը, որ շատ համեղ է, կարմիրներով պատրաստված։ Ավելացնում ենք սոուսը եւ արդեն ձուկ կպատրաստենք, ջուրը ավելացնում ենք հավտիկը։ Գեղեցիկ կանոր աշխատանքին է։ Այև մեր հավտիկը։ Այև է, հարգելիներս, պատրաստեմ մեր ուտեստը, կարող եք փորձել տանը, շատ համեղ է, շատ արջելի է, եւ հաստատ ձեր բարեկամների եւ մտերիմների դուրը կգա։ Խորհուրդ եմ տալի այս ուտեստը համտեսելիս, խմել անպայման գինի, նախընտրել է կարմիր քաղցր գինի։ Համտեսի մեր օպերատորը։ Համեղ է։